Այն ժամանակ ասում էր բանը, մենք ժողովուրդս բանը, չենք մտնելու ժողովրդի գրպանը փող անեն։ Բնականաբար ինքը խաբելով մեզի, մտավ մեր ջեբը, խաբց տվեց, բժիշկներից, մտավ մեր ջեբից փող է անում։ Ինչի համար։ Չի կարելի, չէ, վերջապես չի կարելի։ Դուք հեշտությամբ եք վարում։ Նո, այն որ մեքենան վարում եմ, ավտոմատ, ինքը ավտոմատ կառոպկա է, վարում եմ սովորական, էլ ոնց ասեմ, նորմալ։ Իսկ հաշմանդամություն ինչպես եք Երկրորդ ստացել։ խումբ զին հաշմանդամ եմ ես ինքս։ Որ պատերազմի ժամանակ։ 90-ականներին ես բանը ծառայության ընթացքում մարտական գործողության ժամանակ եմ վիրավորվել։ Խցիկները մի փակ է։ Ձեզ գնահատված զգում եք որպես պատերազմի մասնակից։ Որպես պատերազմի մասնակից ձեզ գնահատված զգում եք։ Գնահատված իրականում, եթե գնահատվում ենք, եթե գնահատվում ենք հասարակ մարդկանց բանով, իսկ վերևների կողմից բնականաբար ոչ։ Ու թող իմ հետ բոլորն էլ կհամաձայնվեն, որ վերևների կողմից ոչ մի վայրենի հաշմանդամ, ոչ մի բան չի գնահատվում։ Այն որ գնացին, այն որ մի հատ մսաղաց էր, գնացին, մտան, դուրս եկան, ով ինչ դուրս, ոնց դուրս եկավ, էդ էլ վերև Աստված գիտի։ Ինչ գնահատականի մասին է խոսքը։ Բնականաբար ոչ, ոչ մի գնահատական։